Այս երկարավիզ ընձուղտը հայ սպառողի համար մաչելի է դարձնում հազարավոր ապրանքներ։ Globing.com-ը պաշտոնապես սկսեց իր գործունեությունը Հայաստանում, հնարավորություն տալով օնլայն գնումներ կատարել աշխարհի ցանկացած խանութից։ Կայքը, որը ընդհանրապես չի առաքում, կայքը, որը նույնիսկ չի բացում, կայքը, որի առաքումը այնքան թանկ է, որ չես էլ ուզում պատվիրես։ Իսկ հետո էլ եթե ապրանքը ստանում ես, պարզվում է, որ քո շահերը ոչ մի ձև պաշտպանված չեն։ Globing-ի դեպքում այդ խնդիրները չեն ծագի։ Երբեք են գալիս, որ այն ապրանքը, որ դուք ընտրեք, մենք դες կառաջարկենք ու գտնենք դες համար, այդ ապրանքը կհամապատասխանի եւ որակի, եւ գնի։ Իսկ որևէ ապրանք չհավանելու դեպքում ընկերությունը վերադարձնում է վճարված գնի 70%-ը։ Գործում են նաեւ ապառիկ վաճառք, այլ առաջարկներ էլ կան։ Ուղղակի գալիս են ասում, մենք սենց-սենց բան ենք ուզում, բայց չեմ անում, որտեղ կարող եմ գտնել։ Այդ տվյալները հավաքում են, ցանկոր ժամանակացում ենք որ հաճախորդին ներկայացնում են ոչ թե 1, այլ մի քանի տարբերակ։ Գոյություն ունի առաքման 2 տարբերակ՝ օթայինը 7-ից 10 աշխատանքային օրում, իսկ ծովայինը 60 օրացույցայինում։ Հայաստանում կա այն քաղաքի ինչ-որ խանութ, որտեղ դու կարող ես գնալ ու նայել ինչ ապրանքներ կան, որպես այդպեսի, ցտե դու կարող ես աշխարհը կարող ես մտնել եւ նայել։ Ինքը ուղակի հավես է։ Globing.com-ը հնարավորություն է տալիս գնել ցանկացած իր առանց միջնորդի ու լավության։ Ամերիկայից եկող կա, լավություն անեք, ապրանք բերեք, արտահայտությունը կդառնա պատմություն։